Դարպաս համայնքի այս տունը Կարապետյաններինն է, 3 եղբայրների կիսակառույց տունը պատրաստ կլինի մինչև տարեվերջ։ Ժամկետը անիրական էր թվում, քանի դեռ չկար Վիվասելի աջակցությունը։ 2010 թվականից տանիքն ու մնացած հարցերը կարգավորել ենք մեր ուժերով, իսկ մնացած այս ներքին հարդարանքը եւ մնացած գործերը մեզ աջակցել են Վիվասել ընկերությունը։ Վրեժը 24 տարեկան է, սովորում է Ազգային agrարային համալսարանում։ Կրտսեր եղբայրներին խնամում է 14 տարեկանից, ծնողների մահվանից հետո։ Վիվասել ՄՏՍ-ի գլխավոր տնօրենին փոխանցում է իր կարգախոսը, ճակատագիրը սիրում է քաջերին։ Վրեժը պատրաստ է քաջաբար դիմակայել կյանքի դժվարություններին, տան կառուցման հարցը լուծված է, անցնելու է նոր նպատակների իրականացմանը։ Խոստացավ ամուսնանալու եմ։ Այսինքն դա նշան է, որ երբ որ դունը կլինի, պայմանները ստեղծվում են, որ մարդ սկսի քաջությամբ մտածե իր աբակայի զարգացման մասին, ու դա արդեն ոգևորիչ է, ու դա մեզ համար ասում է, որ մենք ճիշտ կայլի վրա ենք։ Տարին նորակառույց տանը կփակեն եւս 39 ընտանիք, որոնք բնակվում են Հայաստանի հեռավոր գյուղերում։ Ծրագիրը իրականացնում է Ֆուլեր տնաշինական կենտրոնը։ Երեխաները դեռ մանկուց շատ դժբախտություններ են տեսել, շատ դժբախտ օրեր ապրել, բայց փառք Աստծո այսօր արդեն ժամանակն է, որ մարդիկ զգան բարի կամքի ազդեցությունը իրենց ուսերին։ Կառուցելով տուն, համայնք, հայրենիք։ Ռայդ Վիրիկյանը ծրագրի կարգախոսն է հիշեցնում ու ընդգծում դրա կարևորությունը։ Վիվասել ՄՏՍ-ը շարունակելու է ավելացնել աջակցությունը։ Այս տարի տրամադրվել է 100 միլիոն դրամ։ Նազելի Գրիգորյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։